Շատերը թողնում Հայաստանից գնում են։ Ինչ դարդուցա, բայց ես ամենամեծ դարդուցավն է հենց դա է։ Մեզանից շատերը հագիստ են նայում դրան, ասում են, դե թող գնա, աշխարհ տեսնեմ, Վիգիս քով բաստակե, իմաստանան, վերադառնան, դա ինքա, բայց արդյոք գրկում են այդ մարդիկ իրենց երազած դրախտը։ Ռաֆայել Պատկանյանն ասել է, հայ երջանիկ լինել կարող է միայն Հայաստանի մեջ, քանզի այնտեղ նա արհամարված պատուխտ է։ Եվ միայն Հայաստանի մեջ նա պատվավոր մարդ է մարդկության աչքում։ Հայերը Հայաստանից դուրս նման են օտարի տուն վարձողի, ով զարդարում է այն տան պատերը, որից վաղթե ուշ դուրս պիտի հրավիրի նրան օրինական տանձերը։ Կուտաղ ես պատիվ, կունենաս դու հարկ, ու կդնեմ քեզ ազնիվ մարդոց կարգ, երբ մորորանետ մինչև գերեզման միակ ձգտմունքը լինի Հայաստան։ Կդիտենք Հարություն Խաչատրյանի Փակուղիք և Միտք մի քանի հատված, որտեղ պատմում է մի մարդու մասին, ով 50-ական թվականներին մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ և ապրում է շուրջ 20 տարի արդեն այնտեղ։ Ինչպես Հայկ Կասարյանի «Հայերը և իրենց բարձրավարտակը» ուղղված մի հատված, որը տպագրվել է «Ցեղ և հայերի հերթում» 1936 թվականին։ Ինչ ես մտածում տարագիր հայ, դեռևս դու շարունակում ես մնալ կես ժողովուրդ, կես ազգ, կես ընկերվարական։ Դեռևս դու կես ես, կես մարդ, կես բարի և կես չար, դու անկայուն ես, կմահաճ և տխրում, դու դեկերում ես քեզնից դուրս, դու կորցրել ես ինքդ քեզ։ Ինչ ասած մարդկային հանճարը, յոթ հերասեր, կազդորում դու ձեռք չես բերի, եթե նա չի բխում սեփական հոգուս։ Զննել ես հոգուդ խոնին անդունները, տեսնելու թե ինչ կազուրիչ ուժեր կան այնտեղ քնած։ Գիտես ինչ բան է ցեղը, ոգուդ այդ օվկիանը անծանում։ Մի օր խրովել ես այդ օվկիանը, նայել ես երկնքին և գոյությանը, ամբողջական ուժով զարկել ես հոգուդ կայծքարը, լսել ես մամիկոյանների կանչը, դարձել ես զայրույթի աղաղակ, արդնացի Հայաստան։ Եթե հովիտն է քնած, գայլը կգրավի փարախը, ցեղը քնած նրա, և հայկական բարձրավանդակը դարձավ թշնամու տուն։ Արդնացի Հայաստան, գիտես ինչպես է արդնանում խայթվածը պարտությունը, ինչպես հանկարծորեն մոխիրի տակից բորբոքվում է կրակը։ Կորած է այդևս հայկական դատը, աշխարը կարող է ասել այո, բայց մենք կասենք, հայ, տուր ցեղորեն արտացած մի սերում, զարգող ու զարգելով ստեղծագործող մի սերում, և պատմությունը քեզ պիտի վերադարձնի քո երկիր։